Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը չի փոխի հրապարակված նախագծի թերևս ամենավիճահարույց հատվածը՝ խորհրդարանական ընտրությունների երկրորդ փուլի եւ կայուն մեծամասնության վերաբերյալ։ Այդ մասին Ազատության հետ զրույցում հայտարարեց մասնագիտական հանձնաժողովի անդամ սահմանադրագետ Վարդան Պողոսյանը։ Վենետիկի հանձնաժողովը, հիշեցնեմ, սահմանադրության նախագծի հրապարակված մասի վերաբերյալ իր նախնական գնահատականը տալով առաջարկել էր երկրորդ փուլի մասին հիշատակումը հանել սահմանադրությունից։ Մենք չենք պատրաստվում հանել երկրորդ փուլի մասին դրույթը եւ Վենետիկի հանձնաժողովի հետ այդ հարցով պատրաստվում ենք լուրջ քննարկումներ ծավալելու, բայց տեսեք, ամենակարևորը այնուամենայնիվ կայանում է նրանում, որ Վենետիկի հանձնաժողովը բովանդակային առումով որևէ հակաճառություն առաջարկվող լուծումների նկատմամբ չունի։ Ընդհանրապես իրենց առաջարկը կայանում է նրանում, որ ամրագրվի ընտրական օրենսգրքում, այլ ոչ թե սահմանադրությունում։ Եթե նկատի Վարդան Պողոսյանն ասում է, կարող էին երկրորդ փուլի գաղափարը սահմանադրության մեջ ամրագրելու փոխարեն այն ընտրական օրենսգրքում զետեղել։ Եթե մասնագիտական հանձնաժողովը հանրային կարծիքից թաքցնելու բան ունենար, հենց այդ ճանապարհով էլ կգնար եւ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ ակտիվ բանավեճերի ընթացքում ավելորդ լարվածություն չէր մտցնի։ Բայց հանձնաժողովը այն կարծիքին է, որ սա այնքան կարևոր խնդիր է, որ պետք է դա իր հիմնական գծերով արտացոլումը գտնի նախագծում եւ Անդրադառնալով Վենետիկի հանձնաժողովի հիմնավորմանը, թե խորհրդարանական համակարգի առաջին անգամ անցում կատարող Հայաստանի համար անհրաժեշտություն չէ ընդօրինակել այն լուծումները, որոնք խորհրդարանական կառավարման երկարատև փորձ ունեցող Իտալիայում միայն վերջերս են ընդունվել, Վարդան Պողոսյանն ասում է, ցանկանում են խուսափել այն խնդիրներից, որ ունեցել է այդ երկիրը։ Հայաստանը չի կարող իրեն այն շռայլությունը թույլ տալ, ինչը որ իրեն 50 տարի կարող էր թույլ տալ Իտալիան կամ գրեթե 100 տարի իրեն կարող էր թույլ տալ Ֆրանսիան։ Մենք շատ զգայուն տարածաշրջանում ենք գտնվում, մենք անվտանգության մեծ խնդիրներ ունենք, կառավարության կայունության խնդիրը պետք է լուծվի։ Ի տարբերություն երկրորդ փուլի եւ կայուն մեծամասնության մասին դրույթների, հանձնաժողովը պատրաստ է վերանայել նախագծի մեկ այլ աղմուկ հանած կյանքի իրավունքի մասին 23-րդ հոդվածը, որ սահմանում է կյանքի ձրկելը խախտում չէ, եթե բացարձակապես անհրաժեշտ ուժի գործադրման հետևանք է։ Իրավապաշտպանների եւ ընդդիմադիրների քննադատությանն արժանացած այս սահմանման փոխարեն նախագծում կպահպանվի գործող սահմանադրության մեջ ամրագրված ձևակերպումը՝ յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք։ Հանձնաժողովում երկար քննարկումներ են եղել այս հոդվածի վերաբերյալ, ասում է Վարդան Պողոսյանը։ Եկանք այն եզրահանգման, որ շատ դժվար է լինելու կոդիֆիկացնել բոլոր այն դեպքերը, որոնք որ լեգիտիմ հիմք են հանդիսանում կյանքից զրկելու համար, եւ մենք չէինք էլ կարող հիմք ընդունել կոնվենցիայի ձևակերպումները։ Կոնվենցիան, ինչպես գիտեք, բավականին հին տեքստ է, 1950 թվականին ընդունված։ Սահմանադրական փոփոխությունների նախագիծ ամենայն հավանականությամբ կհրապարակվի վաղը, եթե հանձնաժողովն այսօր ավարտի իր աշխատանքը։ Ինչ վերաբերում է հանրաքվեին, ապա սահմանադրագետը ավելի հավանական է համարում, որ այն այս տարի կկայանա։ Եթե հանրաքվեին անցկացվի, ասենք, հաջորդ տարվա գարնանը, շատ քիչ ժամանակ է լինելու ընտրական օրենսգիրքը մշակելու, ընդունելու համար, իսկ առանց ընտրական նոր օրենսգրքի պարլամենտական 17 թվականի ընտրությունները առանց այդ նոր համակարգի անցկացնելը անիմաստ է դառնում, եթե նախագիծն ընդունվում է։